սկզբում աստված երկինքն ու երկիրը ստեղծեց, իսկ երկիրը անձև ու դատարկ էր, և խավար կար անդնդի վրա, և աստծո հոգին շրջում էր ջրերի վրա, և աստված ասաց, լույս լինի, և լույս եղավ։ Սա է ամեն ինչի սկիզբը։ Ասում են, երբ հետագայում Նոյան տապանը կանգ առավ Արարատ լեռան վրա, նահապետը տեսնելով ցամաքը բացականչեց, երևաց, և հենց այդ ցամաքի տեղում դարեր ու հազարամյակներ անց Աստծո կամքով ծնվեց մի քաղաք, որը կոչվեց Երևան։ Միլիոնավոր մարդիկ են եկել ու անցել այստեղով, բայց մեր քաղաքամայր Երևանը սրտի խորքում պահում է անուններ, որոնք դարձել են այս քաղաքի լեգենդը և բնութագրվում են երկու խոսքով, իսկական երևանցի։ Ահա նրանցից մեկը, Վալենտին Պատպամոգով։ Հազար 1924 թվական, Սովետական Հայաստանը անում է առաջին քայլերը, հունվարին ողջ Սովետական ժողովուրդը սկում է Կոմկուսի առաջնորդ Վլադիմիր Իլիչ Լենինի մահը, իսկ նույն թվականի ապրիլին Երևանում ստեղծվում է կինոֆոտո լաբորատորիա, որը հետագայում վերածվում է Հայ ֆիլմ կինոստուդիայի։ Պետ ֆոտոկինոյի խորհուրդը հանձնարարում է Համո Բեկնազարյանին ստեղծել առաջին գեղարվեստական կինոնկարը Շիրվանզադեի Նամուսը։ Հենց այդ օրերին 1924 թվականի ապրիլի 29-ին Աստծո կամքով Գյորգի Պատպամոգովի և Եվգենիա Տեր Աստվածատրյանի ընտանիքում ծնվեց մի տղա, որին անվանեցին Վալենտին։ Այն ժամանակ դեռ ոչ մեկի մտքով անգամ չէր անցնի, որ տարիներ անց այս փոքրիկը կգրանցի իր անունը հայ արվեստի և Երևանի պատմության գրքում։ Որպես նկարիչ նա բնածին տաղանդ էր և այդպես էլ չստացավ ոչ մի մասնագիտական կրթություն, իսկ դպրոցական տարիները երևի ամենազավեշտականն էին հանճարեղ արվեստագետի կյանքում։ Ուսումը սկսել է Պուշկինի անվան թիվ 8 միջնակարգ դպրոցում, հետո դպրոցները փոխվել են, իսկ դասարանները մնացել։ Այդպես հասել է մինչև 5-րդ դասարան և անհույս թողել դպրոցը։ Հետագայում, երբ նրան հարցնում էին այդ տարիների մասին, նա ծիծաղելով պատասխանում էր. Չզարմանաք, բայց ես դասական եմ, քանի որ 5 տարի սովորել եմ 4-րդ դասարանում, իսկ կրթությունս թերի տարական է։ 1940 թվականին ռուս անվանի ռեժիսոր մուլտիպլիկատոր Լև Ատամանովը 16-ամյա Վալյային տանում է կինոստուդիա, ուր նա տարիների ընթացքում հանդես է գալիս որպես նկարիչ, բեմադրող նկարիչ, ապա ռեժիսոր մուլտիպլիկատոր։ Այսքանը նախաբանի փոխարեն։ Մեր հաղորդումը սկսում ենք Վալենտին Պատպամոգովի արվեստանոցից, ավելի ճիշտ արվեստանոցի այս գողտրիկ անկյունից, բարից, իդեպ ասեմ, որ այստեղ այս բարում ամեն ինչ պատրաստված է նրա ձեռքերով, նա շատ էր սիրում այս անկյունը, նա միշտ այստեղ ընդունում էր իր ընկերներին, նրանք զրուցում էին, խոսում արվեստի մասին, ընկերության և իհարկե հարազատ Երևան քաղաքի մասին։ Ես ինքս բազմիցս եղել եմ այստեղ և մենք զրուցել ենք, նա պատմել է, պատմել, բայց այդ պատմություններին վերջ չկար։ Եվ մենք պատրաստում էինք հաղորդում նվիրված հայ անվանի դերասան Ավետ Ավետիսյանի ծննդյան 100-ամյակին, այդ հաղորդմանը մասնակցում էր նաև Վալենտին Պատպամոգովը, և դա նրա վերջին նկարահանումներ խոսքը 3-րդ ալիքի մասին է, այստեղից, նրա արվեստանոցից, և այդ նկարահանումը կայացավ հենց այստեղ, այս բարում։ Ահա մի քանի հատվածներ, որոնք չմտան այդ հաղորդման մեջ, այսինքն նա պատրաստվում է նկարահանման։ Лед тоже принеси.
Вот если Филини бы пришел еще сюда, я бы ему отказал, буквально. Или даже бы знал, что он приехал из солнечной Италии. Вот. Այո, Վալենտին Գյորգիչը շատ անմիջական էր, թե կադրում, թե կադրից դուրս։ Նա կատակում էր հենց այնպես, իմիջայլոց, առանց չարության։ Նա կարող էր հանգարց հայտնվել իր հավաքածուից որևէ զենքով, հրացանով կամ իսպանական ատրճանակով։ Սիրում էր զգեստափոխվել։ Ծաղրելով իր իսկ ճաղատը, կեղծամ էր դնում։ Եվ նույնիսկ հիվանդանություն պարկած օրերին փորձում էր բարձրացնել իր անվանի ընկերների տրամադրությունը։ Բայց եթե խնդրեիր անեկդոտ պատմել, պատասխանում էր. Անեկդոտ просто так сказать, его нужно сказать по случаю. По случаю, к месту. А так просто вот говорить, вот давайте сегодня устроим вечер анекдотов. Так тоже бывает. Ну, должна быть какая-то причина. То есть повод для анекдота. А просто так рассказать какой анекдот. Много есть хороших анекдотов, великолепных. Как-нибудь я вам расскажу. Ասում են, սերը տարիք չի հարցնում։ Նա չէր պատկերացնում իր կյանքը առանց սիրո։ Կարողանում էր սիրել, սիրվել և նվիրվել։ Նա պաշտում էր կանանց։ Միշտ շրջապատված էր նրանցով։ Երբ մի անգամ հարցրեցին, թե քանի անգամ է ամուսնացել, իրեն բնորոշ հումորով ասաց. «Եթե զոհաշներիս թվով հաշվեմ, ուրեմն 4»։ Նրա կյանքում ընկերությունն էլ տարիք չէր հարցնում։ 16-ամյա աղջիկներից ու տղաներից մինչև զառամյալ ծերունիներ։ Ահա նրա ընկերության շրջապատը։ Весь день ев потовой гельник говорит, что мы нашу только сочекаем. Айо, ирок дам мец харастуцюне. Պատպամոգովի ընկերների թվում եղել են բժիշկներ, պրոֆեսորներ, դերասաններ, ռեժիսորներ, երաժիշտներ և սովորական մարդիկ։ Մեկ հաղորդման մեջ անհնար է ընդգրկել Վալենտին Գյորգիեվիչի բոլոր ընկերներին։ Որոշեցինք տեսնել, թե նկարահանման օրը ով կգա նրա արվեստանոցը։ Եկան երկուսը։ Ահա նրանցից մեկը՝ բանաստեղծ, սցենարիստ, կենտրոն համայնքի վետերանների խորհրդի նախագահ Արմեն Հայրապետյան։ Վալենտին Պատպամոգովի ես հիշում եմ միշտ հուզմունքով, որտեղ երկար տարիներ շատ մտերմություն եմ արել։ Մենք նրա հետ շրջագայել ենք մեր ամբողջ Հայաստանը, Սովետագամության տարբեր հանրապետություններ, Մոսկվա, Լենինգրադ, Բալտիկա, Լիտվա, և ես ամեն անգամ հիացել եմ նրա աշխատասերությունից և զարմանալի ընդունակություններից։ Նա փիլիսոփայական, հսկայական մտքերի տեր մարդ էր, չասած չվերադառնալով այն հարցին, թե ինչ մեծ ծառայություններ ուներ հումորի ասպարեզում։ Վալյան անսպար մարդ էր, ես նրա բոլոր ստեղծագործական աշխատանքների հետ ծանոթ եմ,
եւ իմ ներկայությամբ այդ որոշ աշխատանքներ կատարվել։ Եվ այդ ամենը միշտ զուգակցվել այն գեղեցիկ վերաբերմունքի հետ, որ զգացել եմ իմ ընկերոջից։ Դպարզ է, որ եթե այդքան երկար տարիներ մենք միասին ընկերություն ենք արել, պարզ է, որ փոխադարձ հարգանքն ու սերը միշտ եղել է մեզ հետ, եւ մենք մեր մասին նույնիսկ քաղաքում հետաքրքիր անեկդոտներ էին պատմում։ Իսկ ստեղծագործական աշխատանքներում ես Վալա Պատպամոգովի հետ գրեցինք մուլտիպլիկացիոն ֆիլմերի համար երկու հատ սցենար, Փարվանա եւ Լուրդալուրը, որը ինքը իր աշխատանքում կինոստուդիայում կատարեց, եւ Փարվանան Կանում ստացավ առաջին մրցանակ։ Միշտ ցուցադրում էին ամեն անգամ, բայց այս անգամ ես վերջի ժամանակներում դրանք դեռ անհայտ են դարձել շատ մարդկանց համար։ Ես Վալայի աշխատակցության հետ միասին զարմանում էի նրա անկալման այդ հատկությունը եւ նրա ջերմությունը իր ամբողջ շրջապատին։ Նրա համար ծանոթ, անծանոթ, այդպիսի հասկացողներ չկային, բոլոր մարդիկ նրա համար միշտ հպարտություն էին եւ միշտ ջերմություն վերաբերմունքը պահպանվում էր ամեն տեղում։ Ինչպես կարելի է մոռանալ այդպիսի մարդը։ Ես կարծում եմ անհնար է մոռանալ։ Ես մի բանաստեղծություն եմ գրել իր մասին։ Երբ բորբոքված հոգիս պարուրված թաղցի մսուշով հագուրդ է ուզում, դեպքեզ եմ մեղվում։ Երբ շրջապատի ախտ ու վարակից զատվել եմ ուզում, քեզ մոտ եմ վազում։ Եվ երբ անկաշկանդ խնդալ եմ ուզում, քո դուրն եմ բախում։ Եվ համոզված եմ միշտ, որ էությունս խոր չէ քեզ երբեք, որ տխուր ու դառն չվող օրերում քեզ հետ քո կողքին կմնամ ես մարդ։ Մեր նկարահանման օրը արվեստանոցում էր նաև արվեստի վաստակավոր գործիչ, ճանաչված կինոօպերատոր Լաերտ Պողոսյանը։ Կան մարդիկ, ովքեր հեռանում են կյանքից, բայց տարիներ շարունակ դա թվում է լրիվ անհավատալի։ Ինձ համար հիմա շատ անհավատալի է, որ ես գտնվում եմ Վալենտին Պատպամոգովի հրաշք մարդու, մեծ, մեծատարով մարդու բնակարանում, արվեստանոցում, և ինձ թվում է, որ անպայմանորեն նա հիմա պետք է դուրս գա, կամ պետք է վերևի պատշգամբից իջնիցած, և այն յուրահատուկ յումորով միշտ ժպիտը դեմքին, անպայմանորեն մի ինչ-որ անեկդոտ, մի ինչ-որ ռեպլիկ, մի ինչ-որ մի բանի մասին ծիծաղելով պետք է որ պատմի։ Այստեղ ամեն ինչ հիշեցնում է իրեն, և ես չեմ կարող չասել հետևյալը, որ Վալենտին Պատպամոգովը իբրև նկարիչ, նրա մասին շատ ասվել է և կասվի, յուրահատուկ շկոլա, յուրահատուկ ձեռք ուներ, որտեղ տեսնեք նրա նկարները, անպայմանորեն նրանք տարբերվում են։ Դրա հետ միասին նա բազմաշնոր մարդ էր, նա և մեխանիկ էր, ուշադրություն դարձրեք նրա նկարներին, նրա նկարների, բոլոր նկարների, նրա շրջանակները իրեն ձեռքով արված են, օր չկար, որ այստեղ նա մենակ նստած լիներ, վիրաբույժներ, ճարտարապետներ, նկարիչներ, միշտ շրջապատել են նրան, միշտ, կոմպոզիտորներ, բանաստեղծներ, նա միշտ ժողովրդի հետ է եղել։ Եվ մի բան ես անպայմանորեն ուզում եմ ընդգծել, Վալյան մեծատառով հետարքիր բան է, Վալենտին Պատպամոգով, առաջին հայացքից ռուս մարդու անուն ազգանուն, բայց նա մեծ երևանցի էր, երևանցի, ես հայ չեմ ասում բացի դրանից, այլ հատկապես շեշտում եմ այդ բառը, նա սիրում էր այս քաղաքը, նա շատ լավ գիտեր քաղաքը դեռ մանկությունից, և մարդիկ, նա այնպեսի բաներ էր պատմում, օրինակ Կարաբալայի մասին, այնքան, ինչ ասեմ, մանրամասներ, որ ամեն մարդ չէ, որ չգիտի, նա ինչքան էր կապված Արտեմ Այվազյանի ջազի հետ, նրա մասնակիցների, նրա սոլիստների հետ։ Իսկական երևանցի, ամեն մարդ չէ, որ ապրելով Երևանում կարող է հպարտանալ այդպիսի կոչումով։
նա սիրում էր իր քաղաքը, ապրում էր քաղաքի հոգսերով, ուրախություններով, փայփայում յուրաքանչյուր քարն ու ծառը, իսկ երբ իր քաղաքի գլխավոր նկարիչն էր, գիշերները չէր քնում, անում էր ամեն ինչ, որ ավելի գեղեցկացնի, առանց այն էլ հրաշալի մեր վարդագույն թամանյանական քաղաքը։ Я надеюсь, что у нас город будет не только что красив, он будет красивее, чем он был. Потому что мы изголодались по красоте. И Авели Мецьярандов, ксык, как кецкацен. Я гальге, есть к маснакцем, ампай. Ющим каскацем. Я сам поймал к маснакцем, вот это здесь с халкой. Мне, китекич, патология. Концент, айренасун. Я зачем сказал, что я писал, что мне патология? Я город люблю патологически. Концент, даже не могу сказать, как. Даже, наверное, больше, чем невесту. Ինչպես արդեն ասվեց, Վալենտին Պատպամոգովը լինելով հայ ֆիլմի հասակակիցը, որպես նկարիչ և մուլտիպլիկատոր ստեղծել է մի շարք ֆիլմեր, սակայն շատերի համար հայտնություն էր Պատպամոգով դերասանը. Սրիկա Խաղամոլ Կարինեյում, Մորգան Մորգանի խնամիում, բազմազավակ պրոֆեսոր Քալաշյան Տղամարդիկ ֆիլմում. Այո, այս փոքրիկ, բայց շատ ցայտուն կերպարները ստեղծել է հայ անվանի նկարիչ Վալենտին Պատպամոգովը. Фотодокументы. Мне необходимо говорить с вами. Де-та-тет. Прошу, прошу. Пожалуйста. Благодарю. Ничего не понимаю. Товарищ. Меня зовут Сура. Сура, я немного задержался. Садитесь. Столько близнецов под одной крышей. Да, профессура это все же профессура. Ваше здоровье. Спасибо. Угощайтесь. Угощаюсь. Пожалуйста. Спасибо. Скоро Карина придет. Это хорошо. Ай-яй-яй. Մինչև 1974 թվականը Վալենտին Պատպամոգովը համարվել է գծանկարիչ. Երբ լրացավ նրա 50-ամյակը, Հենրիկ Իգիթյանի խորհրդով սկսեց զբաղվել գեղանկարչությամբ. Այս կապիկը նրա առաջին գեղանկարչական աշխատանքն է։ Իդեպ կենդանիները նրա կյանքում նույնպես մեծ տեղ են զբաղեցնում։ Նրա անձնական ֆոտոարխիվում մենք նույնիսկ գտանք Երևանի կենդանաբանական այգու մի լեգենդար բնակչի փիղ Վովայի լուսանկարը։ Խնամել է կատու, սպիտակ մկներ, շներ, չի սիրել թռչունների խնամել։ Համարել է, որ թռչունը ազատություն է սիրում։ Տարիներ շարունակ Պատպամոգովների ընտանիքի լիիրավ անդամներից է Գարի անունով գերմանական Ռիզենշնաուցեր ցեղի հմայիչ, բայց խիստ այս շունը,
Երբ հարցեցինք Վալենտին Գյորգիևիչին, ագրեսիվ է արդյոք Գարին, նա ժպտաց եւ պատասխանեց. Ոնց որ ես։ Ունեցել եք ուրիշ շուն։ Շատ շուներ եմ պահել, այո։ Բաքսորներ եմ պահել, ավչարկա եմ պահել, դոմերման եմ պահել, բայց կենդանի չեն, ցավոք սրտի։ Նկարել եք նրանց։ Ոչ։ Չեք սիրում շունների պատկերել ձեր կտավներում։ Երևի չէ, չէ, չեմ փորձել, բայց դա իդեա երևի կնկարեմ։ Շներին նա այդպես էլ չպատկերեց, պարզապես չհասցրեց, բայց նա թողեց հսկայական մի ժառանգություն, մի պատմություն, ուր գլխավոր դերակատարը մարդն է ու մարդկայնությունը։ Նկարչի մասին հաճախ ասում են. լավ ձեռք ունի։ Ուշադիր նայեք այս ձեռքերին, ձեռքեր, որոնք պատմություն են կերտել ու բարին արարել։ Իսկ այժմ նայեք այս կտավներին, սրանք նույն ձեռքերն են, նկարիչը իր նկարներում պատկերել է իր իսկ ձեռքերը, իսկ թե ինչու, նա երբեք չի ցանկացել մեկնաբանել և բացատրել։ Я не люблю рассказывать о своих картинах, потому что они, если они получились, они сами о себе должны сказать. Вы представляете, что, что художник все время стоял на своей картине, как искусствовед, и объяснял бы, что к чему. Поэтому то, что я хотел рассказывать, то есть пересказывать то, что я хотел сказать, вдруг я себя ловлю на том, что я об этом говорю. То есть я даже об этом не думаю. Понимаешь? Но я где-то бываю, я был счастлив, что они как-то сами вошли и сами разобрались в каких-то вещах, в которых я не разобрался и даже об этом не думал. Конечно, это интересно. Вот так. А так комментировать, что я хотел. Ну представьте себе, вот я нарисовал вот эти тюльпаны, которые вы мне преподнесли. Вот. Вы понимаете, что, ну, как это объяснить? Это объяснить очень просто. Это объяснить ваше отношение ко мне. Эти отношения, тюльпанные отношения, я принимаю. И все. То есть вокруг этого я нарисую эти тюльпаны. Ну, что еще сказать? Они сами по себе великолепные, красивые. Они обо всем говорят, что тюльпаны так просто не дарят. Они дарят человек, которого любит, которого уважают от чистого сердца. То есть такое объяснение дать натюрморту тюльпанов, ну ни к чему, потому что они сами за себя уже говорят. В небесах, не ожидая рая, землю ты попрекал не обидь, ибо не наступит жизнь вторая, а могла и первая не быть. И спасибо самой сильной боли, ибо что-то все-таки дала. И спасибо самой серой доле, ибо доля все-таки была. Спасибо жизни за воробьев на проводах, за снег пушистый на ресницах, за листья желтые на медленных прудах, за все, что снится, могло бы не присниться, и за чудесный миг надежды, мелькнувший раз над мостовой. Спасибо жизни за воробьев на проводах,
За снег пушистый на ресницах, за листья желтые на медленных прудах, за все, что снится, могло бы не присниться, и за чудесный миг надежды. Спасибо жизни, если плачешь, ты плачешь, значит, ты жива. Вот, ребята мои. Ну все, по-моему, кончили, нет или нет, если еще.